անգեղ ծասած, այս ամենից ես հոգնել եմ։ Ես սիրել ես, որք ես սիրել եմ հոգնել եմ, ձերք եմ պարզել, հույս եմ տվել, վատը թողած լավը թվել, հավատացրել, հավատացել, թե իմ առաջ դուր ես բացել, չտեսնված, չեղած մի դուր։ Սակայն ինչ եմ ես ստացել այդ ամենի մի դրիտուր։ Անկեղծ ասած, ոչինչ չկա և ոչ էլ կար։ Անկեղծ ասած, դու բնավ էլ այն չես եղել, այն չես եղել, ինչ որ ես եմ կարծել երկար։ Ասա, ուր ես դու ինձ մղել, ուր։ Ճիշտ ճամփից ես միայն շեղել, սուտ խոստումով կապել ես ինձ, մանկան նման խապել ես ինձ, ու չես տվել ոչինչ, ոչինչ։ Իսկ այն, ինչ որ ինձ տվել ես, արժանի չէր ոչ քեզ, ոչ ինձ։ Անկեղծ ասած, քո տվածից ես հոգնել։ Ինքդ գիտես, որքան ձգտել ու տկնել եմ, որ դու նման լինես իմ երազին։ Իսկ դու գիտես, ինչ դուրս եկա, տղան հասավ իր մուրազին, դուք էլ հասեք ձեր մուրազին, հեքիաթ նայո մի տեսանքով, դու հեքիաթում հրաշ կողջի, այն ինչ կյանքում ինչ-որ չխչիկ, որ ոչ թրչում, ոչ էլ մուկ է։ Անկեղծ ասած, զուր էր ամբողջ այս սաղմուկը, անկեղծ ասած, նեղանում ես, թե լրջանում մեկ է հիմա, էլ չեմ գցի ինձ սար ու ձեր, անկեղծ կասեմ հեքիաթն ինչով է վերջանում, ցած է ընկնում երեք խնձոր, մեկ ասողին, մեկ լսողին, մեկնել ինձպես գիշեր ու զոր հիմարաբար սպասող։ Անկեղծ ասած, հեքիաթներից ես հոգնել, հոգնել։